Բարի երեկո, եթերում 100 հիմնական թողարկումն է, ես Քրիստինե Մելքոնյանն եմ, առաջիկա օրերի ընթացքում առաջարկում եմ դիպել։ Մեկնարկել է ամենայն հայոց կաթողիկոսի հովվապետական ու պատմական այցը Ջավախ, Ախալցխեի Սուրբ Գրիգոր Լուսավորիչ եկեղեցու մոտ 100-ամյա սպասումից հետո հայոց վեհապարին դիմավորել են 100-ավոր ջավախցիներ։ Նոր որակ հայ-վրացական մայրաքաղաքային հարաբերություններում, ինչ ծրագրեր ունեն Երևանի ու Թբիլիսիի քաղաքապետերն ու ինչպես են այլ ավելի ջերմացնելու երկու մայրաքաղաքների բարեկամությունը։ Երևանյան միջազգային փառատոնի վերջին ակորդը, ովքեր են Արամ Խաչատրյանի անվան դաշնակահարների ու կոմպոզիտորների միջազգային 7-րդ մրցույթի դափնեկիրները։ 19 տարի անց, ինչ են պահանջում Շահումյանի ու Գետաշենի հայերը Արցախյան հիմնախնդրով զբաղվող միջազգային միջնորդներից։ Թուրքիա խորհրդանական ընտրություններից 1 օր անց, ինչ մարտահրավերների է դիմակայելու Թուրքիայի նոր կառավարությունը ներքին և արտաքին ճակատներում։ Եվ փոքր մարդու մեծ հաղթանակը, ով է աշխարհի ամենակարճահասակ մարդը։ Վրաստան հովապետական այցի շրջանակում Գարեգին II-րդ ամենայն հայոց կաթողիկոսը համայն վրաց պատրիարքի ուղեկցությամբ մեկնել է Ախալցխե, ուր նրանց դիմավորել են վրաց եկեղեցու և հայ հոգևոր դասն ու տեղական իշխանության ներկայացուցիչները։ Ախալցխեի Թամար Թակուհու արձանի մոտ մարդաշատ միջոցառում է կազմակերպվել, որի ընթացքում հավատացյալներին այդքան սպասված օրնությունն է բաշխել հայ եկեղեցու հովապետը։ Հիշեցնեմ, որ Լուսավորչի աթոռի գահակալներից վերջին անգամ Խրիմյան կաթողիկոսն է հովապետական այցով եղել Ջավախքում ավելի քան 1 դար առաջ։ Նորին Սուրբ Օծությունն այցելել է նաև Սուրբ Գրիգոր Լուսավորիչ եկեղեցի։ Ամենայն հայոց կաթողիկոս Գարեգին II-ի պատմական այցը Ջավախք արդեն սկսվել է։ Ախալցխեի կենտրոնում Թամար Թագուհու արձանի մոտ 100-ավոր հավատացյալ ախալցխեցիներ էին հավաքվել։ Վրաց պատրիարք Իլիա II-ն իր խոսքում նշեց, որ երկու ժողովուրդների հոգևոր առաջնորդներին նման հանդիսավոր կերպով դիմավորելը ևս մեկ անգամ փաստում է հայ և վրաց ժողովուրդների դարավոր բարեկամությունը։ Ամենայն հայոց կաթողիկոսը սրտաբուխ խոսքով և աղոթքով օրհնեց հրապարակում հավաքված հայ և վրաց ժողովուրդների ներկայացուցիչներին։ Դա այն օրհնությունն էր, որին Ջավախքի հայությունը երկար էր սպասել 100 տարի։ Ժողովրդի հետ հանդիպումից հետո երկու հայրապետերն ուղևորվեցին դեպի Ախալցխեի հայկական Սուրբ Գրիգոր Լուսավորիչ եկեղեցի։ Եկեղեցու պարիսպների մոտ վեհապար հայրապետին տեղի հայ համայնքի ներկայացուցիչները դիմավորեցին ազգային տարազներով, աղուհացով և ստացան հովապետի երանելի օրհնությունը։ Երգն ու պարը, ուրախությունն ու հուզմունքը և հայրապետական օրհնությունները խառնվել էին իրար։ Վաղն արդեն նորին սրբությունն իր վեհապար օրհնությունը բաշխելու կմեկնի ախալքալակ։ Այժմ մենք ուղիղ կապ ունենք Ռուզաննա Վարդերեսյանի հետ։ Ռուզաննա, այսօր էլեկտրոնային լրատվամիջոցները տեղեկություն էին տարածել, թե հայ և վրաց եկեղեցիների առաջնորդները համատեղ հռչակագիր են ընդունել երկու եկեղեցիների փոխհարաբերությունների վերաբերյալ և նույնիսկ հրապարակել տեքստ։ Ինչ կարող եք հաղորդել այս մասին։ Այս պահին դեռ որևէ փաստաթուղթ չի ստորագրվել։ Վեհապար հայրապետի մամուլի խոսնակ տեր Վահրամ Քահանա Մելիքյանը պարզաբանեց, որ հնարավոր է այցի արդյունքում երկու հայրապետերի միջև ստորագրվի կոմունիկե այցի արդյունքների և երկու եկեղեցիների փոխհարաբերությունների վերաբերյալ։ Իսկ ինչ վերաբերում է մամուլում տարածված կոմունիկեի բովանդակությանը, դա նույնպես չի համապատասխանում իրականությանը, քանի որ կոմունիկեի տեքստը դեռ պարզապես պատրաստ չէ։ Քրիստինե, շնորհակալություն Ռուզաննա, ես հիշեցնեմ, Վրաստանի մայրաքաղաքից հեռախոսով հաղորդում էր իմ գործընկեր Ռուզաննա Վարդերեսյանը։ Ախալցխեի հայերի համար ամենայն հայոց հայրապետի այցը չափազանց կարևոր էր, հայ առաքելական եկեղեցին հավատացյալ ժողովրդին համախմբելու, նաև հայկական ավանդույթները պահպանելու գործում վճռորոշ դեր ունի։ Ախալցխեի փոքրիկ բնակավայրերում հայ եկեղեցու ավանդույթները ոչ միայն պահել, այլև վերաիմաստավորել է պետք, համոզված է Մովսես Քահանա Մանուկյանը, որը հոգևոր ծառայություն է կատարում շրջանի միանգամից 5 գյուղերում։ Դրանցից մեկում փոքր պամաճույում եղել է ուտեղի խնդիրներին հետեղյակ Հրաչյա Պապինյանը։ Մովսես Քահանա Մանուկյանն անցյալ տարի է նշանակվել Ախալցխայի շրջանի 5 գյուղերի հոգևոր հովիվ։ Անցյալ տարի 20-ական թվականներից շրջանի 5 գյուղերում հոգևոր ծառայություններ չեն մատուցվել։ Աներկները շատ են առաքելական եկեղեցու ծեսերի ու խորհուրդների վերաիմաստավորում դարձ դեպի հավատք։ Հայտից կառուցված ունենք Սուրբ Սեղան, որի վրա ստիպված պատարակ են մատուցում, անկախ ամեն ինչից դա մեր ժողովրդին շատ պետք է պատարակը, որովհետև շատերը կարիք ունեն Քրիստոսի մարմնի և արյան հետ հաղորդակցվելու։ Համեստ այս պայմաններում անգամ Տեր Մովսեսը հավատացյալ հայերին առաքելական եկեղեցու Սուրբ Պատվիրաներին հաղորդակցելիս դժվարություններ չի ունենում, քանի որ ախալցխացիների մոտ վառ է մնացել հավատը դեպի Սուրբ Եկեղեցին, ինչի վկան Տեր Մովսեսը համարում է գյուղի շրջակայքում վերջերս կառուցված նոր սրբատեղիներն են։
Այն ինչ վերաբերում է այսօր Փառք Աստծո Աղցախայի մեր տարածաշրջանում, ժողովրդի մեջ արդեն նկատվում է մեծ հոստեպի եկեղեցի, արդեն ժողովուրդը գիտակցում է, որ առանց Աստծո, առանց եկեղեցու իրենց կյանքի իմաստը մի փոքր այլ է։ 19-րդ դարում փոքր պամակցիների կառուցած Սուրբ Խաչ եկեղեցին խորհրդային տարիներին դարձել էր ակումբ, գոտնտեսության պահես ապա հրդեհվել։ Վերջին տարիներին այստեղ մասնակի նորոգումներ են կատարվել, սակայն դեռևս անլուծելի է կաթացող տանիքի Սուրբ Սեղանի խորանի ու ավանդատների կառուցման հարցերը։ Մովսես Քահանան հույս ունի, թե կգտնվեն բարերարներ, որոնք աջակցեն հայկական այս փոքր գյուղում հոգևոր կյանքը վառ պահելուն։ Ցանկանում ենք, որ եւ դիմում են մեր ժողովրդին նրանց, ովքեր որ թե արտասահմանում, թե օտարության մեջ են ապրում եւ ունեն հնարավորություններ օգնելու եկեղեցիները կառուցելու եւ վերանորոգելու, որպեսզի լիարժեքորեն ամեն ինչ իր կատարյալ տեսքին բերելու համար, որպեսզի մենք այլևս խնդիր չունենանք, մտածելու այլևս խնդիր չունենանք։ Հոգևոր կյանքն ավելի աշխուժ կլիներ, եթե վերջին 1.5 տարում 3 քահանա չփոխարինեին մեկը մյուսին։ Մովսես Քահանան պամարտցի է, գյուղում հույս ունեն, որ նրա գործունեությունը կլինի տևական։ Մեր դեր հայրը աշխատող մարդ է, բավեշ ինքը սիրում է աշխատանք եւ կատարում է մեծ գործեր։ Դրա հիման վրա էլ առաջ ընթաց կա, հիմա ներկայիս երեխաներին պիտի տանեն Երևան ծնելու։ Հրաչյա Պապինյան, Լիլիթ Յոլչյան, Հայլուր։ Քաղաքապետ Կարեն Կարապետյանն արդեն վերադարձել է Վրաստանի մայրաքաղաքից Երևանի քաղաքապետը Թբիլիսիում էր վրացի գործընկերոջ հրավերով։ Գեորգի Ուգուլավայի հետ Կարեն Կարապետյանը քննարկել է երկու քաղաքների գործակցության զարգացման հնարավոր ուղղություններին վերաբերող հարցեր։ Պայմանավորվել տեղեկատվություն փոխանակել նաև երկու քաղաքներում մշակութային միջոցառումների վերաբերյալ գործակցություն հաստատել զբոսաշրջության ոլորտում։ Այս համատեքստում կարևորվել է զբոսաշրջային համակցված փոխայցերի կազմակերպումը, զբոսաշրջային գործակալությունների միջև շփումների ակտիվացումը։ Գործնական այս հանդիպումն ըստ Կարեն Կարապետյանի որակ կհաղորդի երկու քաղաքների միջև կառուցողական ծրագրերի իրականացմանը։ Թբիլիսի քաղաքապետը համոզմունք է հայտնել, որ երկու քաղաքների միջև հաստատված ջերմ ու բարեկամական հարաբերությունները լավ հիմք կհանդիսանան նաև երկու երկրների միջև համագործակցությանն էլ ավելի ընդլայնման համար։ Պաշտոնական հանդիպումից հետո երկու քաղաքապետերը շրջել են քաղաքի պատմական վայրերով։ Ուգուլավան Կարապետյանին ծանոթացրել է Թբիլիսիի հին քաղաքի վերակառուցման ծրագրին, որը նախատեսում է հին քաղաքը վերածել տեսարժան զբոսաշրջային հատվածի, կարևորելով ձեռք վերված պայմանավորվածությունները։ Կարեն Կարապետյանը համոզմունք է հայտնել, որ փող գործակցության ամուր հիմքերն արդեն դրված են եւ երկու մայրաքաղաքների բարեկամությունն այսուհետև ավելի արդյունավետ կլինի։ Երևանի քաղաքապետարանի պատվիրակությունը մասնակցել է նաեւ Թբիլիսիում հայ առաքելական եկեղեցուն կից մշակութային կենտրոնի բացման հանդիսավոր արարողությանը։ Մի շատ ճիշտ գաղափար ենք մտցրել, որ մենք համագործակցություն անենք բոլոր ոլորտներում, քանի որ և Հայաստանի Հանրապետության շուկան շատ դեպքերում ինվեստորների համար բավականին փոքր է, և Վրաստանի բժշկության մեջ համագործակցությունը, համապատասխան մասնագիտացումը, տուրիզմի մասով մեծ ինվեստիցիաներ բերել որոշակի անուն ունեցող կամպանիաների, ֆիրմաների, մոտենանք ռեգիոնալ առումով։ Դա միանշանակ օգուտ է և մեր կողմին, և վրացական կողմին։ В первую очередь я хочу поприветствовать свою коллегу. Ես ողջունում եմ իմ գործընկերոջով քաղաքապետի պաշտոնում առաջին անգամ է այցելում մեր քաղաք։ Մենք քննարկել ենք փոխգործակցության առնչվող բազմաթիվ հարցեր՝ մշակութային, տնտեսական, զբոսաշրջության, առողջապահության ոլորտների համագործակցության վերաբերյալ։ Իրականում, եթե նայենք քարտեզին եւ դիտարկենք մեր տարածաշրջանը, բոլորն ասում են, որ սա կովկասյան տարածաշրջան է։ Հետևաբար մենք պետք է կենտրոնանանք այն նախագծերի վրա, որոնք ունեն ընդհանուր բնութագիր։ Արդյունքում, խնայելով միջոցներ եւ էներգիա, կարող ենք հասնել մեծ նվաճումների։ Շահումյանի անկումը քաղաքական որոշման հետևանք էր։ Շահումյանցիներն ու գետաշենցիներն այս կարծիքը հիմնավորում են նավթի գործոնով եւ արևմուտքի կոշտ միջամտությամբ։ Ավելի քան 20,000 հայ իր պատմական հայրենիքից տեղահանվեց ու դարձավ փախստական ադրբեջանական ու խորհրդային զորամիավորումների համատեղ գործողությունների ընթացքում։ Հայաթափված այս բնակավայրերի արդեն նախկին բնակիչներն այսօր ոչ այնքան կատարվածի, որքան դրա հետևանքների ու նաեւ եղածից հետևություններ անելու մասին են խոսում։ Ադրբեջանական վայրագություններից 19 տարի անց, հատկապես միջազգային հանրությանն ուղղված իրենց կոչում, Շահումյան Գետաշեն հայրենակցական միության անդամները միջազգային հանրությանը հորդորում են լինել անկողմնակալ եւ Ղարաբաղյան բանակցային նորակարգում ընդգրկել նաեւ հյուսիսային Արցախի հայ փախստականների հարցը, ինչի մասին տարբեր առիթներով բարձրաձայնել է նաեւ մեր երկրի դիվանագիտական գերատեսչությունը։
1992 թվականի ճիշտ այս օրը Ադրբեջանի հրոսակները բռնի ուժով տեղահանեցին Շահումյանի շրջանի եւ Գետաշենի ենթաշրջանի 21000 հայերին։ Դա Ադրբեջանի եւ խորհրդային բանակի ծրագրած գործողություններ, ասում են Շահումյանցիները։ Առանց խորհրդային միության բանակի Ադրբեջանը ի վիճակի չէր իրականացնել իր ծրագրած էթնիկ զտումը։ Ադրբեջանցիները բռնազավթեցին հյուսիսային Արցախի 18 հայկական գյուղեր, որոնք այժմ էլ մնում են օկուպացված ադրբեջանական զինված ուժերի կողմից։ Անցել է արդեն 19 տարի, ինչ չի արվել և ինչ պետք է արվի։ Թեև Լեռնային Ղարաբաղի հարցը ակտիվ քննարկման առարկա է, սակայն հյուսիսային Արցախի և փախստականների վերադարձի խնդիրը այնտեղ Մինսկի խմբի բանակցություններում դեռևս տեսանելի չէ, ասում են Շահումյան Գետաշեն հայրենակցական միության անդամները, պահանջելով, որ այդ խնդիրը ևս դրվի բանակցային սեղանին։ Մենք պահանջում ենք, որպեսզի հյուսիսային Արցախի հիմնախնդիրը նույնպես դրվի բանակցությունների սեղանին, հարցը քննարկվի և ստանա իրալուծումը։ Առանց հյուսիսային Արցախի խնդրի լուծման անհնարին է դառնալու փախստականների վերադարձի հարցը, ասում են շահումյանցիները։ 500,000 հայ փախստականները չունեն անվտանգության երաշխիքներ Ադրբեջանի տարածքում և այդ պատճառով զրկված են իրենց նախկին բնակավայրերը վերադառնալու հնարավորությունից։ Նրանք պահանջում են Ադրբեջանից քաղաքական, բարոյական և նյութական հատուցում 500,000 հայերին պատմական բնորաններից բռնի վտարելու և նրանց ունեցվածքին տիրանալու համար։ Նաև հիշեցնում են, որ հյուսիսային Արցախը իրավաբան Նորեն Լեռնային Ղարաբաղի Հանրապետության մի մասն է կազմում։ 91 թվի սեպտեմբերի 2-ին Հանրապետության ինքնիշխանությունը հռչակվել է Շահումյանի և Գետաշենի տարածքների սահմաններով հանդերձ։ Մինչդեռ Ադրբեջանն այդ տարածքները ոչ միայն օկուպացրել է, այլև ինտենսիվորեն վերաբնակեցնում է, իսկ հայկական բնակավայրերն ու պատմական հուշարձանները հիմնահատակ ոչնչացնում։ Հյուսիսային Արցախի գյուղեր մոնիտորինգի խումբ ուղարկելու պահանջն առայժմ անարձագանք է մնացել։ Մինսկի խումբը դա, չգիտենք, համառորեն չի ուզում անի։ Եվ դա դիտում ենք որպես միակողմանի ոչ օբյեկտիվ վերաբերմունք մեր և նրանց խնդիրներում։ Հյուսիսային Արցախի 18 հայկական գյուղերում ադրբեջանցիների վայրագություններն անտեսել է, երբ Մինսկի խումբն արդեն 2 անգամ մոնիտորինգ է կազմակերպել։ Արցախի և հարակից ազատագրված տարածքներում շահումյանցիները համարում են կողմնակալ վերաբերմունք և միջազգային կազմակերպությունների ուշադրությունն են հրավիրում փաստին, որ հյուսիսային Արցախը վերաբնակեցվում է պետական ծրագրով։ Ալիևի հրամանագիրը կա 2002 թվականից, որպեսզի վերաբնակեցնեն հյուսիսային Արցախի տարածքը շուրջ 35,000 ադրբեջանցիներով, որտեղից բռնագաղթվել են 21,000 հայեր։ Դուք պատկերացրեք, թե ինչպիսի ինտենսիվությամբ և ինչպիսի մեծ անկլավ են ուզում հայկականի փոխարեն ստեղծել և հայկական բոլոր հետքերը ոչնչացնել։ Ադրբեջանում հայերի նկատմամբ թշնամանքի քարոզը արձանագրել են նույնիսկ եվրոպական կառույցները։ Ադրբեջանի այդ քաղաքականությունից արդեն ռասիզմի հոտ է գալիս, նշված է Եվրամիության վերջին զեկույցում։ Ադրբեջանում հայ մարդը ապրելու հնարավորություն չի ունեցել, չունի և չի էլ կարող ունենալ, վկայում են Շահումյանից և Գետաշենից բռնագաղթած հայերը, և նշում, որ դա պետք է գիտակցեն Արցախի խնդրին առնչվող միջազգային կառույցները։ Տաթևիկ Նալբանդյան, Հակոբ Թումանյան, Հայլուր։ Թուրքիայի խորհրդարանական ընտրություններում կրկին համոզիչ հաղթանակ է տարել իշխող արդարություն և զարգացում կուսակցությունը։ ԿՎՆ-ի հաշվարկի արդյունքում իսլամիստները ստացել են 49.9% ձայն, ժողովրդական հանրապետականները 26%, ազգայնականները 13%։ Ընդդիմադիրները հաղթել են Թուրքիայի 8 շրջանում, 7-ում ժողովրդական հանրապետականները և 1-ում Իգդիրի տարածաշրջանում ազգայնական կուսակցությունը։ Այս պահի դրությամբ Էրդողանի գլխավորած կուսակցությունը խորհրդարանում կունենա 326 աթոռ, ժողովրդական հանրապետականները 135 և ազգայնականները 53։ Այսպիսով իսլամիստները խորհրդանում կունենան պարզ, բայց ոչ բացարձակ մեծամասնություն, ինչ Էրդողանի կուսակցությանը զրկում է միայն զնյա սահմանադրական բարեփոխումների հարցը տնորինելու հնարավորությունից։ Քվարկել եք արդարության և զարգացման օգտին, թե ոչ միևնույնն է, 2011 ընտրությունների հաղթողը Թուրքիան է, սա ժողովրդի հաղթանակն է։ 9 տարի շարունակ իշխանության հարակին գտնվող Էրդողանը խոստացել է, որ արդարություն և զարգացումն իրեն այլևս բարձր չի դասի մյուս կուսակցություններից և պատրաստ է քաղաքական երկխոսության բոլոր ուժերի և հասարակական կառույցների հետ։ Նման գործակցության արդյունքն էլ ըստ Էրդողանի կլինի նոր սահմանադրությունը։ Առանց որևէ այլ կուսակցության աջակցության մայր օրենքը բարեփոխելու համար Էրդողանին չբավարարեց ընդամենը 5 մանդատ։ Իսլամիստները նախնական արդյունքով խորհրդարանում կզբաղեցնեն 325 տեղ։ Սահմանադրական մեծամասնություն, այն է պատգամավորական մանդատների 2/3-ը, իշխող կուսակցությունը չհավաքեց, բայց ստացավ խորհրդարանական մեծամասնությունը, ինչը թույլ է տալիս ձևավորել միակուսակցական կառավարություն։ Արդարության և զարգացման հիմնական մրցակից ընդդիմադիր ժողովրդի
հանրապետական կուսակցությունը գրեթե 4%-ով ավելի ձայն է ստացել նախորդ 2007-ի ընտրությունների համեմատ։ Իշխանությունը պետք է չմոռանա, որ մենք այժմ ավելի ուժեղ ենք եւ ավելի ազատ, եւ մենք ուշի ուշով հետեւելու ենք սահմանադրության եւ ազատության, տղամարդկանց եւ կանանց իրավահավասարության, մամուլի ազատության հարցերում, իշխանության քաղաքականությանը։ Ի դեպ սահմանադրության Թուրքիայի պետական կառուցվածքի բարեփոխումները, դրա վերածումը նախագահական հանրապետության քաղաքական կուսակցությունների եւ ընտրությունների մամուլի եւ խոսքի ազատության մասին նոր օրինագծերը Մեջլիսի եւ նոր կառավարության օրակարգում են։ Ներքին մարտահրավերներից են արդարադատության համակարգի բարեփոխումը, տնտեսական խնդիրները, գործազերկություն աղքատության բարձր մակարդակը։ Արտաքին ճակատում նույնպես Թուրքիային սպասում են դժվարին օրեր, ըստ փորձագետների հեռանկարում չի նշմարվում երեկվա դաշնակցի Իսրայելի հետ հարաբերությունների բարելավումը, որոնք սրվեցին անցյալ տարի ազատության տոլմիղի վրա Իսրայելի հատուկ ջոկատայինների հարձակումից հետո։ Ոչ պակաս կարևոր է նաև Կիպրոսի չլուծված խնդիրը։ Վելուցաբանները ակնկալում են, որ արևմուտքը կմեծացնի ճնշումը Անկարայի նկատմամբ Հայաստանի հետ հարաբերությունները կարգավորելու համար։ Մեջլիսում ներկայացված է լինելու նաև քրդամետ խաղաղություն և ժողովրդավարություն կուսակցությունը։ Քրդերի նվազագույն նպատակն իրականություն դարձավ և ավելին բաղձալի 30 մանդատի փոխարեն նրանք այժմ 35 տեղ ունեն։ Ընտրությունների ընթացքում լուրեր են տարածվել, թե ոստիկանները խոչընդոտում են քրդամետ քաղաքական գործչի կողմնակիցների քվեարկությանը, ցուցարներին ցրելու համար ոստիկանները դիմել են մահակների օգնության։ Շրնակ քաղաքում, որտեղ և տեղի են ունեցել բախումները, ռումբ են ընդվել փողոցում հավաքված ցուցարների ուղությամբ, 10 մարդ հոսպիտալացվել է։ Ընտրությունների վերջնական արդյունքը հայտնի կդառնա մի քանի օրից, ուժերի դասավորությունը խորհրդարանում, սակայն էապես չի փոխվի, վստահ են վերլուծաբանները։ Արմինա Պապյան, Հայլուր։ Մուամար Կադաֆին մտադիր չէ հեռանալ Տրիպոլիից, հայտարարությունն արվել է ոչ թե քաղաքական ամբիոնից, այլ շախմատի տախտակի առաջ։ Լիբիայի առաջնորդի մրցակիցը շախմատի համաշխարհային ֆեդերացիայի նախագահ Կիրսան Իլյումժինովն էր։ ՖԻԴԵ-ի նախագահը Տրիպոլիա ժամանել հատուկ առաքելությամբ Լիբիայում շախմատի մրցաշար անցկացնելու հեռանկարը պարզելու համար։ Նախնական պայմանավորվածություն հոկտեմբերի միջազգային մրցույթ անցկացնելու մասին արդեն ձեռք է բերվել։ Խաղի ընթացքում լիբիական ջամահիրիայի առաջնորդը հայտարարել է, որ չի հասկանում, թե ինչ պաշտոնից պետք է հեռանա։ Ես ոչ նախագահ եմ, ոչ վարչապետ, ոչ էլ թագավոր, որևէ պաշտոն չունեմ, որ պետք է թողնեմ։ Կադաֆի այս խոսքերը մամուլին փոխանցել է Իլյումժինովը։ Ճամփորդությունը Լիբիա անհատական նախաձեռնություն է և Աֆրիկյան երկրներ ՖԻԴԵ-ի ղեկավարի աշխատանքային այցի մի մասը։ 2011-ը ՖԻԴԵ-ն հայտարարել է Աֆրիկայի տարի։ Հնգամսյա բանակցությունների և քննարկումների արդյունքում Լիբանանում վերջապես ձևավորվեց նոր կառավարություն, բոլորս հանուն հայրենիքի դեպի աշխատանք, կարգախոսով առաջնորդվող կառավարության կազմում 30 նախարար է։ Պաշտպանության նախարարի պաշտոնը զբաղեցրել է Ֆայեզ Ղուսնը, ներքին գործերինը Մարուան Չարբելը, վարչապետ Նաջիբ Միքաթիի գլխավորած կառավարությունում նախարարի պորտֆելներ են ստացել նաև ՀՅԴ-ի ներկայացուցիչներ Վրեժ Սապունջյանն ու Փանոս Մանջյանը։ Նախարարների նոր կազմը պետք է հաստատի նաև խորհրդարանը։ Հիշեցնեմ, որ ազգային միասնության կառավարությունը, որ գլխավորում էր Սաադ Հարիրին, ծրվեց հունվարի 12-ին ընդդիմության հիմնականում Հզբոլահի անդամների հեռանալուց հետո։ Քաղաքական ճգնաժամի պատճառը իշխող կոալիցիայի և ընդդիմության միջև տարաձայնություններն էին, որի հիմքում Լիբանանի նախկին վարչապետ Ռաֆիկ Հարիրի իսպանության հանգամանքները հետաքննող հատուկ տրիբունալի նախնական արդյունքներն էին։ Լեհաստանում ամերիկյան ռազմական ներկայությունն արդեն փաստաթղթով ամրագրված փաստ է։ Լեհաստանի պաշտպանության նախարարի և Վարշավայում Միացյալ Նահանգների դեսպանի ստորագրած համաձայնագիրը զորավարժություններին մասնակցելու նպատակով Լեհաստան ժամանող ամերիկյան ռազմական օդանավերը սպասարկող անձնակազմի այդ երկրում գտնվելու մասին է։ Ամերիկացի զինվորների առաջին խումբը Լեհաստան կժամանի 2012-ին, իսկ օդանավերը տեղ կհասնեն միայն մեկ տարի անց։ Համաձայնագրով Լեհաստանում կարող է գտնվել 20 ամերիկացի զինվոր, որ կսպասարկի F-13 և C-130 Հերկուլես ռազմական օդանավերը։ Օդային տորմիղը Լեհաստան է բերվելու Իտալիայից, նախնական պայմանավորվածությունը ձեռք էր բերվել Վարշավա Բարակ Օբամայի այցի ժամանակ։ Բելարուսի իշխանությունը սահմանափակել է սննդամթերքի արդյունաբերական ապրանքների և բենզինի արտահանումը, այդ կերպ Մինսկը փորձում է կայունացնել տնտեսական դրությունը երկրում։ Վառելիքի ու նավթամթերքի արտահանման արգելքից հետո Մաքսային միության, այսինքն Բելարուսի, Ռուսաստանի ու Ղազախստանի սահմանից արգելվել է արտահանել կենցաղային տեխնիկա, մակարոնեղեն և ձավարեղեն։ Իսկ ահա կարակ, շաքարավազ և պահածաներ արտահանել թույլատրվում է, բայց միայն հստակ սահմանված չափականակով։ Իշխանության քաղաքականությունն առաջացրել է հատկապես վարորդների դժգոհությունը, շուրջ 300 մարդ փակել էր Բրուզգի անցակետը Լեհաստանի սահմանին, 14 մարդ ձերբակալվել է։
Հայոց մեծ եղեռնի զոհերի թիվն անհամեմատ մեծ կլիներ, իսկ վերապրածների ճակատագիրը շատ ավելի դաժան, եթե այդ ցանը շրջանում մեր ժողովրդի կողքին չկանգնեին Մորգենթաուն, Նանսենը, Ֆրանսը, Վերֆելը, Բրյուսովը, Վեգները, Լեպսյուսը ու շատ ուրիշներ։ Հայազգին Նորվեգացի բարեկամ Ֆրիտյոֆ Նանսենի մարդասիրական գործունեությունը կյանքի ճանապարհ է հարթել եղեռնից փրկված 100 հազարավոր հայորդիների համար։ Հայ ժողովուրդը միշտ երախտապարտ է եղել մեծ բևեռախույզի նրա անձնուրաց նվիրումի համար եւ այդուհանդերձ այսօր էլ կարիք կա ներկայացնել ու սերունդներին ի պահ տալ Ֆրիտյոֆ Նանսենի գործի նկատմամբ երախտիքը։ Նաեւ այս խորհուրդն ուներ Սանկտ Պետերբուրգում մեծ հումանիստի 150-ամյակին նվիրված միջոցառումը։ Մարդ, որը տարապյալներին օգնելու պարզ ցանկությունը բարձրացրեց քաղաքականության մակարդակի, իսկ անձնական բարեգործությունը վերածեց պետական ակտի։ Ֆրիտյոֆ Նանսենին այսպես բնութագրեց Սանկտ Պետերբուրգում Հայաստանի գլխավոր հյուպատոս Վարդան Հակոբյանը մեծ հումանիստի 150-ամյակին նվիրված հանդիսավոր երեկոյի ժամանակ։ Սանկտ Պետերբուրգը չէր կարող զերծ մնալ այդ հոբելյանին անդրադառնալուց, այնպես որ մենք նույնպես որոշեցինք անցկացնել երեկո նվիրված Նանսենի 150-ամյակին։ Այս երեկոն կազմակերպել է Հայաստանի գլխավոր հյուպատոսությունը եւ այդ երեկոյի կազմակերպանը մասնակից է Պետերբուրգի կառավարությունը, մասնակից է Նորվեգիայի հյուպատոսությունը, Հայաստանի հայկական համայնքը Սանկտ Պետերբուրգում եկեղեցի։ Մենք ժողովուրդ ենք, որը հիշում են իր բարեկամներին։ Սա քայլն է ցույց տալու, որ մենք ունենք հիշողություն, մենք նվիրված ենք այն մարդկանց, ով զոհաբերել են, ինչ կարող են մեր ազգի բարիքների համար։ Պետերբուրգի պետական ակադեմիական կապելայում հունիսի 10-ին Նանսենի հիշատակին հնչեցին Գրիգի, Հենդելի, Չայկովսկու, Վերդի, Պուչինի ստեղծագործությունները, հատվածներ Կոմիտասի եւ Եկմալյանի պատարակներից, Լեգե արտիստ կամերային երգչախմբի Փայլուն կատարմամբ։ Այդ մեծ մարդուն իր ուժն ու վեհ ոգին հուշեցին քայլերը, որոնք պետք է կյանքում կատարեր, քանզի չէր կարող անտարբեր մնալ աշխարհում տեղի ունեցող իրադարձությունների հանդեպ։ Իրավացի էր երջանկահիշատակ կաթողիկոս Գարեգին առաջինը, երբ ասաց. Ֆրիտյոֆ Նանսենի գործը ավետարանի մարդկային թարգմանությունն է։ Նանսենը հայտնի է հատկապես Հայաստանում եւ Ռուսաստանում իր մարդասիրական գործունեությամբ, եւ Նորվեգիայի համար շատ մեծ նշանակություն ունի, որ Հայաստանի հյուպատոսությունը նրան նվիրված համերգ է կազմակերպել։ Այն հոյակապ լրացնում է մեծ հումանիստի 150-ամյակի շրջանակում մեր նախանշած միջոցառումների շարքը։ Հանդիսավոր երեկոյի շրջանակում կազմակերպվել էր նաև Ֆրիտյոֆ Նանսենին նվիրված ֆոտոցուցահանդես և նրա մասին պատմող ֆիլմի ցուցադրություն։ Գոհար Մարտիրոսյան, Միխայել Ուգարով, Հայլուր, Սանկտ Պետերբուրգ։ Արդեն 5 տարի Հայաստանում իր գրասենյակն ունի ինֆորմատիզացիայի միջազգային ակադեմիան։ Միջազգային այս կառույցը, որի հիմնադիր նախագահն ի դեպ մեր հայրենակիցն է, զբաղվում է պատմամշակութային լուրջ արժեք ունեցող քաղաքների հավաքագրմամբ։ Հենց ակադեմիայի ջանքերով այդ միացինը դարձավ ՅՈՒՆԵՍԿՕ-ի անդամ, իսկ այսօր Հայաստանի հոգևոր մայրաքաղաքում գումարվել էր կառույցի հերթական համաժողովը։ Առիթ են նաև այդ միացնի 2695-ամյակներ։ Պատմամշակութային հարուստ ժառանգություն ունեցող աշխարհի 200 քաղաքների թվում Էջմիածինը ևս իր պատվավոր տեղն ունի։ Համայն հայության հոգևոր կենտրոնը Երևանից հետո երկրորդ քաղաքն է, որ 2007 թվականին անդամագրվեց ՅՈՒՆԵՍԿՕ-ի աշխարհի մշակութային ժառանգություն համարվողների շարքին։ Ես կարծում եմ պետք է անդած շարունակել, որովհետև մենք դեռ ուրիշ քաղաքներ ունենք, որոնք որ հանգիստ կարող են մտնել եւ համարվել, ասենք այդ պատմական քաղաքներից։ Թեկուզ Արմավիրը Օտարի աչքից անգամ չի վրեպել, որ հուշարձանների նկատմամբ ընդգծված վերաբերմունք ունեցող այս քաղաքում այսօր էլ շարունակվում է նոր հուշարձաններ կառուցվել։ Դրանցից մեկի Ազատամարտի նամականիի հարգակից մատուցելուց հետո մեկնարկեց ինֆորմատիզացիայի միջազգային ակադեմիայի հերթական համաժողովը։ Համաժողովը հոգևոր կենտրոնում անցկացնելու ընտրությունը պայմանավորված է քաղաքի 2695-ամյա կենսագրության և պատմամշակութային հարուստ անցյալ ունենալու հանգամանքով։ Ակադեմիայի գործունեությամբ էր, որ Էջմիածինն անդամագրվեց հեղինակավոր այդ կառույցին։ Հայաստանից այսօրվա վիճակով 3 կոմպլեքսներ են ճանաչվել որպես հանրություն, դա Էջմիածինն է, ոչ թե որպես քաղաք, այլ տաճարը, իր կոմպլեքսով, Գեղարդը, Աղբատ և Սանային ունենք, պետք է ավելացնենք այստեղ ուրիշ արժեքներ, որ հայ ժողովուրդը այսօր ունի։
Մշակութային արժեքների պահպանության գործում հաջողություններ գրանցած 5 ներկայացուցիչների, այդ թվում եւ Էջմիածնի քաղաքապետին շնորհվեց ակադեմիայի անդամի կոչում, իսկ ակադեմիայի նախագահը հիշեցրեց, որ շարունակվում են կանադական Լաբր եւ Էջմիածնի քաղաքների բարեկամանալուն ուղղված իր ջանքերը, եւ որ մոտ ապագայում այդ երկու քաղաքների միջև կկնքվի բարեկամության ուշագիր, ինչն էլ սկիզբ կդնի գործարար եւ ուսումնական փոխայցերին։ Հայկուշ Ասլանյան, Հովիկ Մկրտչյան, Հայլուր։ Արամ Խաչատրյան համերգասրահում դեռ շարունակվում է կոմպոզիտորի աննկրող միջազգային մրցույթի հաղթողների համերգը, 7-րդ միջազգային մրցույթի մրցանակաբաշխության հանդիսությանը մասնակցել է նաև Տիկին Ռիտա Սարգսյանը, որի բարձր հովանու ներքո անցկացվում է հեղինակավոր երաժշտական մրցույթը։ Այս տարի դաշնակահարների մրցույթը գնահատում է Հանրապետության ժողովրդական արտիստ Սվետլանա Նավասարդյանի գլխավորած ժյուրին, որի որոշմամբ առաջին մրցանակը նվաճել է դաշնակահար Պենք Ցաուն Չինաստանից, երկրորդ մրցանակը կիսել են հայաստանցի Լիլիթ Գրիգորյանն ու Ժորա Սարգսյանը եւ երրորդ մրցանակին արժանացել Սոնա Արշակյանը Ռուսաստանի Դաշնությունից։ Առաջին անգամ անցկացվող կոմպոզիցիայի մրցույթը գոհացրել է ժյուրին, քանի որ մրցանակին արժանացել միանգամից երկու երիտասարդ կոմպոզիտորներ։ Շատ ձեռքի ստեղծագործություններ կային, բայց ամենաուրախալին ինձ համար նա է, որ հայ երիտասարդ կոմպոզիտորները շատ լավ ներկայացան եւ բավական դժվար էր ժյուրի անդամների համար եւ առաջին մրցանակը կիսեցին փաստորեն Ռուսաստանը եւ Հայաստանը։ Դա շատ ուրախալի է, որտեղ իսկապես պրոֆեսիոնալ պարտիտուրներ տեսան։ Ինչպես մի օր Գյումրիից անհայտացավ Ֆայտոնն ու իր հետ տարավ քաղաքի ուրախ ոգին, Խաչիկդաշտենցի Ֆայտոն Ալեքը պոեմում նկարագրված են 20-րդ դարասկզբի Գյումրիի պատմական իրադարձություններն ու թե ինչպես Գյումրին կորցրեց Ֆայտոնը։ Պարոնյանի անվան թատրոնում բեմադրված ներկայացումը նվիրվել է Դաշտենցի ծննդյան 100-ամյակին։ Խաչիկդաշտենցի պոեմում անսահման սեր կան նվիրում 5 Գյումրիի նկատմամբ։ Ներկայացման բեմադրիչ Հակոբ Ղազանչյանը պոեմը բեմադրել է արդիական է համարում։ Բոլորը պետք է իմանան, ինչ հրաշալի քաղաք է եղել Գյումրին, ինչ կերպարներ են ապրել այնտեղ։ Հին Գյումրիում ամենահարգված մարդկանցից են եղել Ֆայտոնչի Ալեքն ու Մեխակը, բայց Գյումրիից անհետացավ քաղաքի խորհրդանիշներից մեկն ու մի օր լռեց Ֆայտոնի զանգուլակների ձայնը։ Իդեպ Ֆայտոն Ալեքի ու հեղինակի դերակատարները հրավիրվել են Գյումրիից, Հակոբ Ղազանչյանը վստահ էր, որ նրանց խաղն էլ ավելի է հարստացնելու ու ճիշտ հունի մեջ դնելու ներկայացումը։ Կարևորագույն խնդիրը ոչ միայն մշակութային, այլև քաղաքական խնդիրը Գյումրիի վերականգնումը։ Եվ այս դեպքում ես Փարք Աստծո շենքեր կառուցվում են, Փարք Աստծո մարդիկ բնակարաններ ստանում են, այդ առումով կարծես թե ամեն ինչ նորմալ է, բայց ես կուզենայի մշակութային Գյումրին վերականգնվեր նաև։ Մխիթար Սեբաստացի կրթահամալիրում միախառնվել են ռոքը, փոփն ու ռեպը, փառատոնը կազմակերպվում է արդեն 3-րդ տարին։ 3-րդ տևող երաժշտական այս տոնին մասնակցում են դպրոցի աշակերտները։ Համերգներից հետո ժյուրին երեխաներից առանձնացնում է առավել ակտիվներին ու պարգևատրում։ Փառատոնի կազմակերպիչները հենց դպրոցի աշակերտներն են, ամառային արձակուրդների ժամանակակից երաժշտությունը համադասարանցիների կատարմամբ ու հարազատ դպրոցում ժամանցի հիանալի առիթ է խոշորանում են նրանք։ Փոխվել է երկրագնդի ամենակարճահասակ մարդու անունը, նոր ռեկորդագիրը 18-ամյա Ջունրեյ Բալավինգն է Ֆիլիպիններից, տղայի հասակը 59 սանտիմետր 9 մմ է, նա նախկին տիտխոսակիր նեպալցի Խեգանդա Տապամագարից կարճ է 9 սանտիմետրով։ Արդեն արվել է պաշտոնական հայտարարությունը, Գինեսի ռեկորդների գրքի ներկայացուցիչը վկայականը հանձնել է տղայի ծննդյան 18-րդ տարեդարձի օրը, այս ժամանակարգում ռեկորդագրի 18 տարի լրացած լինելը պարտադիր պայման է։ Այսքանը, ինչպես կզարգանան իրադարձությունները, հայլուրը ցույց կտա հետագա թողարկումներում։